Ես Անին եմ, Սուրիա եմ, 9 տարի առաջ եկած եմ Հայաստան։ Լսեցի COVID-19-ի, հակա COVID-19-ի պատվաստ կա Հայաստանի մեջ, որոշեցի պատվաստվի։ Ինչպես որոշեցի պատվաստը։ Շուրջս պատվաստվողներ շատ էին, որոնք պատվաստվել է վերջ, իրենք իրենց լավ կսկան, տարբեր դարիքներում մարդիկ։ Ես որոշեցի ինչու չի պաշտպանվին և պետք է վստահել բժշկությանում, պետք է վստահել մեր բժշկներում, կորձակցիլ իրենց հետ, նախքան պատվաստվելը։ Իմ առաջին պատվաստը շատ հանգստացավ, այսօր եկել եմ երկրորդ պատվաստը ընդունելու։ Երկրորդ պատվաստը հիմա, որ պիտի ընդունեմ, արդեն կարծեմ նորեն ջրին կանցնի առաջինի նման։